Երկրի թիվ 1 Talk Show-ի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել Բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Պարզապես այցելեք ու համոզվեք։ Իդեպ Բյութի ֆաբրիկում անց են կացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսահամարը 818-666-4529 և իրավաբան Արման Գրիգորյանը տարիների իր փորձառությամբ կգա օգնության։ 818-666-4529 Elevated Living Realty անշարժ գույքնելը այսուհետ կարող է դառնալ հաճելի, թակելով ընդամենը 1 դուր 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքն ու ձևակերպելու վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուրը դուք կբացեք երազանքների ձեր տան դուրը Elevated Living Realty։ 59-ամյա Էլնորան վերջին տարիներին անճարությունից կորցրել է գլուխը։ Զորակգյուղում այս տան պատերի մեջ Էլնորան միայնակ է խնամում առողջական խնդիրներ ունեցող 82-ամյա մայրիկին։ 7 տարի առաջ ինքը ասաց, ես մեծացել եմ արդեն։ Մահը գցեց ուղեղի մեջ։ Չհամակերպվելով մոր եւ 50-ամյա եղբոր առողջական խնդիրների հետ, Էլնորան աշխատանքի միջոցով փորձում էր մոռացության տալ այն խնդիրները, որոնց հանդիպում է տան դուռը բացելիս։ Գնում էի գործի, զանգում էր ռոպեական, զանգում էր, արի, Էլնորան, մեկը չէ, երկուսը, արդեն ներվերս քայքայվամ, ասեցի, ես դուրս եմ գալիս, վերջ։ Կյանքի դժվարություններն ու հոգում կուտակված ցավը օր-օրի ավելի է բարձրացնում Էլնորայի առողջական խնդիրները։ Իսկ թե ինչու 7 երեխաներից Էլնորային վիճակվեց տան հոգսը վերցնել իր ուսերին, կպարզենք երկրի թիվ 1 Talk Show-ի տաղավարում։ Բոլորի տեղը կիսաբաց լուսամուտներից ներս։ Բոլորի փոխարեն աշխատել եմ, բոլորի բեռն ուսերիս վրա եմ կրել, ասում է մեր այսօրվա հյուրը։ Բոլորիս եկել է իր մասին պատմելու Էլնորա Մելքումյանը, դիմավորեք։ Համեցեք դուք։ Կարծես ամեն ինչ շատ ավելի վատացավ ձեզ մոտ 2014 թվականին։ Ինչ փոխվեց ձեր կենցաղում եւ առօրյայի մեջ 2014-ին, Տիկին Էլնորա։ Շատ վատ բաներ եղավ մեր տան մեջ, փոխվել մեր տան մտնորոդը։ Մաման 2014 թվին տագնապ տարա, մահվա մասին էր մտածում, մահից էր վախենում, ասում էր 77 տարեկան եմ, ես արդեն պիտի մահանամ գնամ։ Ինքը այս աշխարհի հետ չէր, իր ամբողջ մի բան հետաքրքիր չէր։ Ոչ մի բան, ամբողջ օրը ինքը տեսնում էր բոլորի մեռնողներին, տեսնում էր, հավատացեք, ես ճիշտ եմ ասում։ Մասնագետի այդ խնդրի ժամանակ։ Այո, ես դիմել եմ հոգեբանի մասիսի, հենց նույն օրվանից։ Հոգեբանի թե հոգեբուժի։ Հոգեբուժի, կներեք, ներողություն եմ խնդրում ձեզնից։ Հոգե մասիսի բանի պալիկլինիկան հոգեբուժի մոտ։ Գերասիմ Վարդանյանը, ցավը տանեմ իրան, ինքը ամեն ինչով ինձ հասել է, օգնել է։ Ասես Էլեանորա ջան, մամա տակնապա տարել արդեն։ Դու պիտի ուժեղ լնես, ձեռդ դուր, ասեցի ձեռս ուր, դամ ասեց ձեռդ խփի, խփի, խփամ, ասես պիտի ուժեղ լնես։ Խփի, ինձ ինքը ուժ տվեց, խփի ասեց, ուժեղ եղի, մի վախի։ Ահա որ էր մեր տան վիճակը, ահա որ 8 տարի տան ջան։ Ձեր մայրիկը ողջ է հիմա։ Հիմա ես կասեմ, ինձ հասկանալով պետք, 8 տարի ես մամայիս հետ տան ջվել եմ, ահա որ տագնապ էր, մահվա մասին էր մտածում, ինքը տունը չէր նստում, հավատացեք, իրականում ասում, ձևեր չեմ անում, կարակ դուք բոլոր հարևանը։ Բժիշկը դեղորայք նշանակել էր, չօգնեց։ Օգնել է, բայց արթնանում էր, չէ՞, հիշում էր ինքը։ Այսինքն օգնեց միայն քնած ժամանակ։ Չէ, ինքը քնում էր, լավ էր։ Իսկ առավոտ վերերկենում էլի տագնապում էր։ Էլի տագնապում։ Այսինքն այդ սուր տագնապային խանգարումից դուրս չեկավ ձեր մայրիկը։ Չէ,
Երեցե դուրս չեկա, իշկա։ Չգնացի ձեր հարգաժան բժշկին, ասեցիք, որ դեղերը չեն օգնում, ինքը փոխեց, ինքը փոխեց։ Փոխեց, բայց վիճակը նույնն էր։ Փոխեց։ Իրան ես ամբողջ օր ասում եմ, մամա ջան, տարիքը մահվան հետ կապ չունի, ես քո ցավը տանեմ, Աստված իշկան կյանքը ձեզ տվել, քեզ տվել, այնքան էլ պիտի դու ապրես։ Վերջը ինքը վախենում էր, ռոպե զանգը ակտակնամ, չէին կարողանում, սկորի էի զանգը, սկորին կալիս էր սրսկմ էր, սրսկմ էր, հանգստացնում էր։ Տանը մենակ դուք էիք մայրիկի հետ։ Մենակ ես եմ ու եղբայրս է։ Ահա, մայրիկը այդ ժամանակվանից կարող էր վախ ունենալ, որ դուք կգնաք, եղբայրը կառանձնանա, ինքը կմնա մենակ։ Ոչ, մենք չենք գնա։ Բայց գիտեր այդ մասին ձեր մայրիկը։ Դա ձեր ենթադրությունն է, չէ՞, որ մայրիկը գիտեր, մայրիկը խոսել է իր անհանգստությունն ասել է երբևէ։ Չէ, այդ չի, այդ չի խնդիրը, արեք ճիշտ խոսենք։ Ինքը մենակ մահվան մասին։ Ձեր մայրիկը միակ մարդն է ընտանիքում, ում մոտ եղել է նման բան։ Չէ, իր մորական կողմի մեջ եղել է։ Հոգեկան, ոչ թե հոգեկան են իրանք, հոգեկան խնդիր կա իր մայրական կողմը, հայրական կողմս այս ենց է։ Մայրական կողմ, ասեմ, իմ մորքուրը եմ, Կարինե մորքուրս, որ մարդ է մահանում, ինքը 10 օր տնից գնում է։ Մինչև որ ամեն առողջությունը հարևանը, բրտնի նոր գա, այն մի մորքուրս էլ է անենց։ Կան, իրանց մեջ կա, ոչ չի նեղանան, էն իմ մորքուրները ոչ մեկ։ Ձեր նրանցից ոչ մեկ է այստեղ չի, բայց հարմոզված են, որ դիտում են։ Չէ, հերոստացի փոտես նելու են, իրանց մեջ կա էլ, իրանք մի քիչ բան են, նուրբ են, իրանք մի քիչ ուրիշ են, ոնց բացատրած։ Եկեքի դեմս ձեր մայրիկի, նաև տեսնենք, թե ինչպիսին է նրանց ցեղը։ Հա, ցեղի մեջ։ Մեր նկարահանող խումբը ծանոթացավ ձեր մայրիկի հետ և ականատես եղավ այն խնամքին, որը դուք տանում եք նրա հանդեպ։ Եկեք նայենք էկրանին։ Ինչ շատ բարի։ Իսկ յոգուրտ կուտես, մամա։ Եկ եկամ համով ակուտես, մամա, եկամ համով ակուտես, բացի բերանը։ Բացի բերանը։ Բացի բերանը, պին, բրիշկացմա պին դասեք։ Ինքը բացի բերանը, մամա ջան, համովա։ Համովա։ Հա, մամաս։ Հա։ Հա, ցավը տանեմ, բացի բերանը։ Մամա ջան, ինչ ա եղել, ցավը տանեմ, կուրբանը կտրնեմ, ինչ ա եղել այս ամբողջ օրը գորոսներով։ Մամա, այս ոտերը չի աղշատեմ։ Մամա, այս նստամ ոտերի ջուրը գնաց, ինքը չի աղշատեմ։ Ուզում ես պարկես։ Պարկել ուզում ես։ Հա, ցավը տանեմ։ Պարկը մեծ, արի պարկացնեմ իմ մաման քաղցրը, իմ մաման սիրունը։ Մամա, այս պարկացնեմ, ես տանջվում եմ։ Ինքը որ գորում բորում էր, գրիժան հանում էր, այն ժամանակ տաքսիով տանեմ բերում էին, ոտերը աղշատում էր, հիմա ոտերը չի աղշատում, չի աղշատում, հիմա սկորի են, զանգում իրան գալիս են, 4 ամիս առաջ, օրական 4000 բրիչները հազի պորտը գցում էր, ասում են պիտի վիրահատենք, ասում են 73 տարեկան է, ինչու վիրահատեք իրա, ես կպահեմ։ Բյութի ֆաբրիկն արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Բյութի ֆաբրիկում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարսահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Բյութի ֆաբրիկ։ Բալանս, եթե ձեր ձեռքի տակ կամ փաստաթղթեր, մեզ կասեք, ինչ խնդիր է մայրիկի մոտ այս պահի դրությամբ։ Մայրիկի մոտ կա բազմա պրոֆիլ հիվանդություններ, այսինքն մի հիվանդություն չի։ Անտեղ կա բուլբիտ, ստամոքսի խնդիրներ, թուտք ունի արունահոսող, ոնց հասկացա կադրերից սրտային անբավարարություն ունի, այսինքն տագնապային վիճակ այդ ֆոնը, դա միայն դա չի, ինքը ունի այլ հիվանդություններ, որոնց այսինքն հոգեբանական այդ ծանր իրավիճակը ուղեկցվում է նաև որոշակի օրեն որոշակի հիվանդությունը, որոնց հասցրել են անկողնային վիճակ։ Բայց տեսանյութում ասացին, որ նաև գրիժայի խնդիր ունի, գրիժան ինչ որ ասաց տիկինը ձերքով ներս եմ գցում, դուրս է գալիս բղավելուց։ Ես տարել եմ բալիկնիկա, բանա տաքսիով տանում եմ, բրիժկա ասեց, որ Էլեանորա, մաման հələ 77 տարեկան գրիժան, ասել Էլեանորա ջան, մամային պիտի վիրահատենք, մամա ասան պիտի
դու դե նայիր ինչ արավ, ասեցի մամա, չէ, չենք վիրահատվի, ոչինչ, ասեց իմ գրիժան թող գցեն, այնտեղ բժիշկները գցում էին։ Այո, նույնը ասեցիք, ասեցին պետք է վիրահատենք, դուք էլ ասեցիք մեծ կինա ինչ վիրահատել, տիկին էլ Նորա ջան, նախ ինձ թվում է… Ես չեմ ասել, մաման չուզեց։ Լավ, բոլորի համար ակնհայտ է, որ բժիշկը ավելի լավ գիտի, չէ՞, ես կարծում եմ ուղղակի պետք է արձանագրենք, որ երբ որ մասնագետը մի բան ասում է, պետք չի նրա հետ դարձնել, դա քննարկում, բայց ինձ հետաքրքիր է, նման դեպքերում, երբ որ անձը ունի ֆիզիկական առողջության խնդիրներ, սակայն վարկը ավելի շատ երևի հոգեկան առողջության հետ է կապված, շտապօգնության բրիգադը, արդյոք չպետք է հոգեբուժական բրիգադ գա այս սիմպտոմներով։ Ես ճիշտ ասած չգիտեմ սա տագնապը ինչ տեսակի է, որովհետև ես այդտեղ տեսնում եմ սուր խուճապի գրող, սուր տագնապային խանգարում, վարքային խանգարումներ, եւ չգիտեմ հիվանդություններից որն է հոգեսոմատիկ, չգիտեմ հիվանդություններից որն է այսպես կոչված տագնապի շնորհիվ ձեռքբերովի, բայց համենայն դեպս սուր տագնապ կա, սուր տագնապը մարդուն չպետք է գամի անկողնուն, սա փաստ է։ Եվ այդպիսի ձայներ ցավային ինչ որ տեսակ ճիչեր արցակի, այն աստիճան, որ դիժան նրանցա, որ այլևս չի քայլում, ոտքերը ուռածա, բայց հիվանդության գնահատական, մենք կարող ենք հոգեվիճակի գնահատական տանք, որպես մենք լսել ենք մասնագետին էլ այդ առումով, ով իր հսկողության տակ է պահում, բայց կուզեմ նաև եւս մեկ մարդու անդրադառնալ, ով ձեզ հետ նույն տանիքն է կիսում, ձեր եղբայրը, նա ձեզանից տարիքով փոքր է կարծես, բայց առողջական խնդիրներ ունի, որոնք եւս խանգարում են նրան։ Այո, ճիշտ ասեցիք դուք։ Ինչ է նրա մոտ եւ ինչու է նաեւ նա ձեր խնամքի տակ, տիկին Էլնորա։ Ես ներողություն եմ խնդրեմ, մի րոպե թույլ կտաք, մի բառ ասեմ։ Մամաս ինչի են այն ցեղա, ոտերը ոչ չկա։ Մամաս կներողից նստում էր, մտածում էր, մտածում ոտերը ուռա։ Մի օր տեսան ոտերի ջուրա գնեմ։ Ջրից հետո ոտերի ջրերը գնաց, ել չեն կարողանում։ Մամայի դիչա։ Արդեն թուլացավ։ Ինֆատոկնա, ինչքան բժիշկը։ Ո՞տը թուլացավ։ Բժիշկը երևի կասի դա։ Ո՞տը թուլացավ։ Թուլ կտակ տիկին Էլեոնորա, ո՞ւմ եք դիմել։ Բացի հոգեբուժից։ Ձեր տեղամասով բժիշկին դիմել եք։ Դեմ բժշկական գյուղի բժշկուհին եկելա։ Հա, բժշկուհին եկա։ Ահա։ Ստացոնար ինքը առաջի կարգ ունի, այսինքն բոլոր բուժումները իրան անվճար անցնում։ Փորձելեք ստացոնար պարկացնեք, հիվանդանոց նկատի ունեմ, որ այս խնդիրը լուծվի։ Ոչ թե դնային պայմաններում։ Չէ, ախ նոր են կարգահանել հələ, իրանք պիտի նոր երբ 3 չեք հանել, չէ՞։ Չէ, 3 չէ, մի շաբաթ է։ Ահա, այդ մեկ շաբաթվա ընթացքում փորձել եք որը քայլ ձեռնարկել, բժշկի հարցը դրան է վերաբերում։ Բժիշկ, իսկ եթե շտապօգնության բրիգադը գալիս է եւ այս վիճակն է, կարծում եմ տագնապային գրոհը արդեն պետք է մի կողմ դնել, որովհետեւ այստեղ լրիվ այլ խնդիր է եւ ոչ մի դեպքում առաջի տեղում չէ տագնապը։ Դա դրանով սկսվել է։ Բրիգադը չպետք է առաջարկի կամ նույնիսկ տեղափոխի։ Բրիգադը առաջարկում է, որ կարիք կա ստացոնար բուժման, բայց որոշումը ընտանիքինն է։ Եղել է ձեզ նման առաջարկ, որից հրաժարվել եք, որ մայրիկին ուզել են տեղափոխել հիվանդանոց, ստացոն… Այո, դուք եք հրաժարվել։ Ես չեմ հրաժարվել, ինքը չուզեց։ Ո՞վ։ Մամաս չուզեց։ Մայրիկն է հրաժարվել, դուք նկատի ունեմ ընտանիքը ձեր կոնկրետ։ Ընտանիքով մի եղբայրս եմ, մի ես եմ։ Տան ղեկավարներ ոնց ասնեք կներեք, այն տան աղջիկն եմ, այդ հոգսը լրիվ ես եմ ներծրել, ոնց որ ղեկավարել ես եի։ Դուք ունակ, մայրիկը այս պայն ունակ չէ, եղբայրը խնդիրներ ունի, դուք ուժեղ։ Եթե մայրիկը նույնիսկ չի խոսում, ինչպես է հրաժարվում։ Հիմա չէ, առաջ։ Բոլոր դեպքերում դուք եք որոշում կայացնում։ Ես չէի կարա, որովհետև ինքը ավելի քիչ պատասխանատվության բերը դուք եք, չէ՞, վերցրել ձեր ուսերին հարգելի տիկին Էլեոնորա, դուք էլ պետք է որոշումներ կայացնեիք իրավիճակից ելնելով արդեն։ Ինքը ճուզեց։ Տեսեք տիկին Զարգարյան, ես ճուզեց եւ դրանով ես ասեցի մամա, արի քեզ պարկասեք հոգե, բան։ Ոայ, դու դենայր ինչ արես։ Այսինքն ըստ հայեցողության, արի գնանք էստեղ պարկեք, հա։ Մայիկի ճիշտ հարցը այլ էր բժիշկի։ Առանց քաղաքացու ստորագրության, եթե եղել է գիտակից, չէին կարող ոչինչ անել։ Իսկ այս պահին արդեն կես գիտակից, անգիտակից վիճակում է։ Իրականը Էլեոնորան կարող ձևակերպված խնամակալություն, տիկին Էլեոնորան է խնամակալը, եւ էստեղ որոշումը մայրիկինը չէ։ Եղբոր առողջական խնդիրներին կուզեմ վերջապես վերադառնալ, այդ մասին մեզ հենց նա էլ պատմեց, երբ մենք այցի էինք եկել ձեր տուն, պարոն Ռազմիկն է մեր մոտ եթերում հիմա։ Ես նախկինում Էղիլա Գեմարոյով հիվանդ եմ եղել։
Գեմարոյոս գործ էիմ անում, ճիշտ Հայաստան ցանձր գործեր շատ եմ արել հողամասում, գնացել եմ փետ մետել եմ ջարդել ուրիշ տեղերում, ուշադրություն չեմ տվել, հետո Գեմարոյոս տես թողեցին, թող բարձրացավ, օրերից մի օր զուգանամ չեմ կարում գնայիմ, նստամ ուշ տվեցին դուրս եկավ, ու վիրահատան ինձ Զեյթունում, հիմի տվամ ինձ բորբոքվապ, ստամուկ աղիքս, ես էլ չեմ կարում զուգարան գնալ, կներեք մեզ էլ չեմ կարում, բրիշկություն ասում ասում պետք է պարկես հիվանդանոց, ցավերը բռնեմ, ես չեմ կարում էլ, շտաբ օգնությունը գալիս սրսկեմ ինձ, ամեն օր, ամբողջ օրը ես տունն եմ, չեմ կարում դուրս գամ գործ անեմ, անհնար ինձ առողջություն չունենալ, որ մի անգամ ընկել եմ, բայց իրը բարձրացել եմ, ինձ զսպել են, բրիշները ասում են, որ էդի լուրջ է, էլի քո հիվանդությունը լուրջ է, եթե դու թողար կարող ա վերջը վատ ընդի արդեն, բայց հետո էր, որ մաման է տենց եղավ, ես արդեն տրամադրությունը ծնդա, մամայիս հոգեկանը խանգարվավ, ինչ պսակվիրի մասին արդեն ինձի ոնց ասած կա կամ չկա, 7 տարի մամայիս բարձրացրել եմ, իսկ Ալյասկայում եմ դրել, բայց իմ ծնողին ես չանեմ, ինքը ինձ վերել այդ երկիր, մարդ պարտական ա իր ծնողին տա իր կյանքը, եթե այն զավակ իր ծնողին չօգնեց, ուրեմն ինքը ասպիրեսի ծնգած մարդ ա։ Ավտովթարի դեպքում խուճապի մատնվելու փոխարեն դիմեք իրավաբան Արման Գրիգորյանին։ Փորձառություն, գործի բազմակողմանի իմացություն, բազմաթիվ շահած գործեր։ Իրավաբան Արման Գրիգորյան 818-666-4529։ Տիկին Էլնորա, գոնե կասեք եղբայրը, ճիշտ է, ինքը մեկնաբանեց, որ մայրիկի առողջական խնդիրների վատթարությունից հետո ինքը դրա համար չի պարկել։ Չէ, բայց կարևոր է, չէ՞, որ ինքը գնա եւ բուժում ստանա։ Դուք կարևորում եք դա։ Հա։ Տիկի Մերադյան, դուք չնկատեցիք, որ այս ընտանիքում բոլորը հիվանդություններից վախենում են։ Ձեր եղբայրը թուտք ունի, եւ այդ թուտքը վիրահատված է, բայց հետագայում առողջության հետ կապված բոլոր բաները ինքը բարդացած է պատկերացնում, ասում է թուտքը վիրահատեցին, տվեց ծամոցս աշխատելու հնարավորությունը։ Հարգելի բժիշկը երևի կմեկնաբանի, արդյոք թուտքից կարող է ծամոցը բորբոքվել թե չէ, բայց տեսակետը նույնն է, եթե կա հիվանդություն, պետք է վախենալ, պետք է դառնալ անգործունակ, պետք է տարապել, երիտասարդ տղամարդ է։ Եղբոր առումով Տիկին Էլնորայի ինչ խնդիր կա պարոն Բալույանց։ Թուտքը վիրահատված է, այսինքն ինքը համարվում առողջացած։ Չէ, իրան։ Եվ ըստ ձեզ ինչով էր պայմանավորված պարոն Ռազմիկի գույները խտացնելը։ Ինձ թվում է, որ ամբողջ ընտանիքը, ոնց մեր մասնագետը թանկարժակը ասեց, այստեղ տագնապային վիճակը բոլորի մոտ է, ոչ թե միայն մամայի մոտ։ Բոլորի եղբոր մոտ է նույն վիճակը։ Տագնապային վիճակ, ես որպես ոչ բժիշկ, հա, ես իմ համար օրինակ դա մի քիչ գիտեք ինչով անհասկան։ Տագնապային վիճակ բոլորս է օրվա մեջ կարող ենք ունենալ, բայց ստեղ եթե ձեր մայրը անգործունակ է երևի թե ճանաչված, որտեվ դուք խնամակալ եք, չէ՞ ձևակերպված, այսինքն առնվազն մայրիկը, չգիտեմ դուք կամ եղբայրը ոնց, մայրիկը գոնե ունի հոգեբուժական ախտորոշում։ Այսօր արդեն, բայց եղբոր խոսքից էլ պարզ երևում է, որ նույնպես կա սկսվող, եթե ոչ վաղուց սկսված, տագնապային խանգարում։ Տագնապը ակնհայտ էր, ինչ կան էլ ինքը ուզում էր ցույց տալ, որ ինքը ծանր հիվանդ է, շտապ օգնություն է գալի, բայց այդտեղ առաջնային աչքին գնողը տագնապն էր։ Ձեր եղբոր ամենամեծ բաց թողումը որն է, որ այսքան տարի չի արել։ Եղբորս հասկացանք, խնդիր կա, այս տագնապը ինչ-որ ստրես, այս իմ այնի մարդ է, չէ, բայց հիվանդ է, արեք հասկանանք, ասեմ, ինքը Գեմարոյից հետո, ինքը ասում է, ես չեմ հասկանում, ես կին արմատ եմ, ասում է, ձիկա, ինքը հիվանդ չի, հոգե, ձիկա, մենք, ասեցի, ոչ է ձիկա, ինքը զուգարան չի կարողանում գնալ։ Փորձապություն ունի այլ կերպ ասած։ Հա, զուգարան չի, հասկացանք տագնապը։ Տիկին Էլնորա, եթե ձեզ համար դեռ պարզ չէ, թե եղբոր առողջական խնդիրները ինչից կամ որտեղից են եկել, քիչ անց դուք դրա մասին կլսեք նրան հետևող բժշկից անմիջապես։ Հիմա մեր եթերում դադար, որից հետո մենք հետ ենք գալիս հասկանալու, ինչ է կատարվում զորակում այս ընտանիքում։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։
Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տան դուրը։ Elevated Living Realty. Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Տիկին Էլնորան պնդում է, որ նա իր ամբողջ կյանքի ընթացքում բոլորի տեղն արեց ամեն ինչ, հիմա էլ բոլորի տեղը օգնություն է խնդրում հասարակությունից։ Նա այսօր Երկրի TV-ի 1 թոք շոուի տաղավարում է, մենք վերադառնում ենք հիշեցնելով, որ Տիկին Էլնորային և նրա ընտանիքի անդամներին դուք հնարավորություն ունեք օգտակար լինելու, այցելելով մեր պաշտոնական կայք kisabatslusamutner.com կատարելու համար առցանց նվիրատվություն, կամ էլ պարզապես կապվեք մեզ հետ զանգահարելով խմբագրություն +374 943 39 37 հեռախոսահամարով։ Մենք ընտանիքում առկա առողջական խնդիրների վերաբերյալ փորձեցինք զրույց ունենալ Զորակի ամբուլատորիայի բուժքույր Սուսաննա Կարապետյանի հետ, քանի որ բժշկի հեռախոսը լիցքավորում չուներ։ Իրա մայրիկն է հիվանդ, սիրտանոթային է, հետո տերությունն է իրա մոտ, ինքը անկողնային է, անտատ վատանում էր շտաբ օգնություն բան էին կանչում, այս վերջերս եղբայրը վատացա, վիրահատություն արեցին, ինքն էլ իրան լավ չի զգում, եղբայրը թուտք ուներ, վիրահատել են, բայց միջև էդ ինքեն էս մասը մի քիչ իրան խմում էր, հետո երկար մի քիչ լիարդի բուժումներ գնալ, ինքը որ ստուգեց վերջի անգամ, որ մենք ասենք նշանակումները անում էի, էդ աստճանի չէր հասել, բայց թե ասենք իրան չպահել, երևի ինքը էդ աստճանի կհասներ, բայց քրոջ շնորհիվ ինքը եթե չխմեր բան չարեց, էդ աստճանի բուժումներից հետո չհասավ էլի։ Elevated Living Realty անշարժ գույքնել է այսու հետ կարող է դառնալ հաճելի, թակելով ընդամենը 1 դուր 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնելու անշարժ գույքն ու ձևակերպելու վարկը։ Ի դեպ, նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուրը Elevated Living Realty։ Արդյոք խնամքով չէիք թաքցնում խմելու փաստը։ Այո, խմում եմ։ Մինչև հիմա հիմա արդեն չի, վախենում ա, որ պիտի մեռնի, էլ չի խմում, գերեզման իշնեմ, եթե սուտեմ ասում, ասեմ, ես նա խմող ա եղել ժամանակին, ես չկարողացան նրան դաստիրակեմ, ստեց հանում եմ, ստեց հանում եմ, ստեր, այդ տղա մի խմի, պսակվելու տղա ես, դու պիտի պսակվես ընտանիք, քանի անգամ եմ գնացել աղջիկ ուզելու, օի աղջի, տանում էին, կողմ էին տունը, խայտարակ վիճակ, վերջը, ինչ ասեմ, չշխոսող աղջիկ եմ, վերջը, Վերջը խմիչքի արդյունքը բանեց, հիմա այդ վերջը բանը արան է գեմարոլի, հիմա ես տարել եմ բան, իրան զոդ էր, ասես ստամոքսը զոդ են արել, մասիսըն բան են արել, ու ես գումար… Հետազոտել են ստամոք։ Բան են արել, իրան ստևիկա ինչ է, այդ բանն են տվել, ինքը պիտի 60-ած խմի։ Մի փոքր ասմա լավ եմ, բայց տղան ասմա, քույրս ասմա, ինքը ասեմ, կներ եկել ներողություն եմ խոսում, ի՞նչ ճիշտն եմ ասեմ, ասում եմ ես քո քույրն եմ, ես եմ քեզ պահել, 10 տարեկան եմ եղել, ոտերիս վրա եմ տրել, օրորոցել եմ արել քեզ, ես ինչից իմ ասում, որ իրա գեմարուրը մի շապատ տանջում էր, ես չգիտեի, որ արդեն հանելա դուրս, ասեցի մի բացիտ նենամ, ինչ ա եղել քեզ, ասեցի վա, էդ ինչ ա, շուտ սկորին կանչեցի տարեց, Իզմիրյան հիվանդանոց տարան, ապրի տարոնը, տարոն… Վաղուց վիրահատել են, մոռացեք Տարոնը շնորհակալ եմ ինքը։ Տիկին Էլնորա, ես անընդհատ փորձում եմ ձեզ չընդհատել, հասկանալու համար, թե որտեղ է այս ձեր ձեր իսկ տագնապը ձեզ տանելու, դուք չեք ուզում լսեք։ Հասկացա ես ձեզ։ Դուք չեք հասկացել ինձ դեռ, որովհետև ես միտքս չեմ ավարտել։ Ես ուզում եմ մի բան հասկանալ, եթե դուք տանը ձեր նույն մոր 7 զավակներից մեկն եք։ Այո։ Ճիշտ եմ։ Այո։ Մյուսը ձեր եղբայրն է, ում 10 տարեկանից ենթադրենք ձեր ծնկերի վրա եք օրորել, ուր են մնացած 5-ը? 5-ը, մեկը մահացել է, 2008-ը,
Նիզամի է ապրում, Կողքի գյուղը։ Մեկը ռազմիկն է, երեքը Ռուսաստան է, ես ձեզ շիշտ ասում եմ։ Կատեղակ չեն, որ ձեր ծնողը այս վիճակում է ձեր մայրը գտնվում կամ եղբայրը։ Քույրս վայքը ապրում, գալիս է շաբաթը, ամիսը 3 անգամ գալիս է քույրս, օգնում է, բայց ֆինանսապես չէ, ինձ գալիս է մաքրում, լմանում, օգնում է ինձ։ Վերջը, մեկը ասեմ, Ռուսաստանում եղած ձեր քույր եղբայրները։ Չէ, քույրս չէ, քույրս վայքը ապրում։ Եղբայրները։ Եղբայրներս 3 հատ Ռուսաստան է։ Օգնում են նրան։ Հիմա ես կասեմ, առաջ օգնել են, շնորհակալ եմ իմ աղբորս, 25 տարի առաջ, ինքը մեզ լավ է օգնել, շատ լավ, ընտիր է օգնել, ես չեմ կարա, այսօր իրա ուտեմ… Իսկ հիմա ինչի չի օգնում, ինչ փոխեց… Ասեմ, ուտեմ ուրանանել, չի կարելի, մեղքը գործեմ աստու առաջ, ասեմ, ինքը… Են տան ղեկավարը ես եմ, ինքը ինձի փողով շատ ա օգնել, ես համ պահել եմ իմ մոր ընտանիքին, համ եմ որբ աղբորս ընտանիքին։ Կոնկրետ հարցին պատասխանեք, որն է պատճառը, որ հիմա չեն օգնում եղբայրները Զարգարյան, բայց որ օգնեին, ինչ է։ Հիմա հասկացած ես, են նաև օգնության ակնկալիք ունի, հասկացա ես, ասից ինչի չես օգնում, ես մենակ եմ, են մեկ ասում է, ես մարքերի մեջ ճռում եմ, են մեկն էլ ասում է, ես հիվանդ մարդ եմ, թոշակով եմ ապրում… Իսկ են մյուսը… Են մեկն էլ օգնում է, ասեմ, 5000, 6000, 7000, 8000… Դրա մի մասին է խոսքը, ռուսական։ Ես կամ հնարավորություն չունեմ։ Ախր հարգելիներս, ես ուզում եմ մի բան հասկանալ։ Ամիսը շաբաթը որքան հաճախ է ուղարկում այդ 5-6000-ը։ 2 անգամ, 3 անգամ, իշքամ ուժը պատի մարդը։ Լավ, ենթադրենք 20 անգամ, այս ընտանիքում ըստ ձեզ ռադիկալ առումով գումարը ինչ-որ բան կփոխի, իմ կարծիքով ստեղ ներողություն եմ խնդրում, բայց խիստ կասկածում եմ, որ դուք բոլորդ կարող ա եւ ունենաք որոշակի հոգեկան առողջության խնդիրներ, ու ստեղ գիտեք ինձ համար տագնապ ասվածը ու պլյուս բուշքրոջ ասվածը անկողնային է, դա ինչ է նշանակում, հազար ու մի ախտորոշմամբ մարդը կարող լինի անկողնային, չէ, այսինքն ստեղ կարծում եմ, որ միջև գումարն ու կենցաղը պետք է հասկանալ ձեր տանը հոգեբանական այդ բոլորիդ առողջական վիճակը որ փուլում է, գուցե դուք գումար ծախսել էլ չգիտեք, մենք ինչ կարող ենք դա իմանալ։ Ես գումար ծախսել եմ, ոչ չեմ ծախսել։ Որ փուլում էլ որ լինի իրավիճակը ամենաբարդերից է, որովհետև ոչ տիկին Էլնորան է, երևի թե ասեմ իրավասու եւ կոմպետենտ խնամելու անկողնային մայրիկին, եղբոր հոգսն է իր վրա, տեսեք վիրահատված է, կարելի ասել գնացել է լավացում, բայց դեռ միտքը պահում եմ, որ ինքը հիվանդ է, մի քանի անգամ տիկին Էլնորան ասում է, օգնեք եղբայրս բուժվի, դեռ կտեսնենք ինչը պետք է բուժվի։ Իմ մոտ էլ տագնապ կա, կարծում եմ տիկին Մերաբյան, կա տագնապ։ Մենք փորձեցինք երրորդ կարծիք լսել, ձեր մահացած եղբոր, ով հարևանությամբ է ապրում, հարևան գյուղում ավելի ճիշտ, Ալբերտը, ձեր եղբոր որդին է, ճիշտ է։ Ալբերտ Մելքումյանն է կիսաբաց լուսամուտների հարցերին պատասխանել։ Մորթումը ես բան չունեմ ասել, էլի ուղղակի ինքը միշտ տարօրինակ մարդ է, էլի տարօրինակ բաներ ինքը խոսում, եւ այլն այդ բան իմ տատիկին տենամ, որովհետեւ տատիկս տենց պարկածած էստեղի շիշարժում, իմ տատիկին եմ ասում տենամ, գամ այս կապ կանա շուշ, պրոստ ինքը միշտ տարօրինակ ինքն է, ես էլի վիճակի չեմ, էլի թե չեմ մեծ հաճույքով կօգնեմ, ճիշտ է, ինչ որ կարող եմ օգնում, բայց դա իմանացած տասը ես հազերին ծնողն եմ, իմ այրը առողջական պրոբլեմներ ունի, տարապում է էպիլեպսիայով, դրվում աշխատանքի տունը մարդ չկա, ծնողը ստանում եմ հարևանի տուն, որովհետև նորից եմ կրկնում, ինքը առողջական պրոբլեմներ ունի, կարող ամեն պահի պրիստուպ տա տընց ինքը մենակ։ Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսահամարը 818-666-4529 և իրավաբան Արման Գրիգորյանը տարիների իր փորձառությամբ կգա օգնության, 818-666-4529։ Խեսուտ խոսում, ամոտ քես, որտեղ էր սուտը, տիկին Էլնորան, ստում է, որ ձեզ օգնել է։ Մայրը իրոք հիվանդ է, մայրը իրոք էպիլեպսիայով հիվանդ է։ Այո, ինքը էպիլեպսիայ է, իմ բերանը մի բացի բացի։ Իսկ տղան ու իրոք ուզում է գալ տատիկին տեսնել, թե կարծում եք ոչ։ Ինչ ասեցիք։ Տղան ուզում է, Ալբերտը ուզում է գալ տատիկին տեսնել, թե ոչ։ Հիմա թույլ կտա, ես վատանում եմ, ես չեմ ուզում շատ բան ասել։ Չէ, մի վատացած ճշմարտությունը լեք, թե չէ մեզ տարնապը ձեզ էլ կվերագրենք։ Որ են ցարեց, հիմա ես ճշտախոս աղջիկ եմ։ Ուրեմն ես խանութում հավաքարարություն եմ անում, խանութը մոտիկա,
Դե որ դու եթե ցարան, ես քեզ խայտարակ կանեմ հիմա։ Բայց ինչ ասեց տան։ Ասեմ հիմա, խանութը մտնեմ։ Փողս էս գցում ա 5000, 10000 պիվաներ առնում ա։ Ասում են դու չես աման չէ։ Դու չես գալիս տատիկի տեսնես։ Ինչի՞ չես գալիս այն տատին էլ որ, դե որ խոսքը բացերես պիտի ասեմ։ Չեմ պայսր, մտա չես աման չէ։ 7 տարի ես արամ ապրումներ չունեիք, ձևակերպամ գնացիք Ռուսաստան ապրակ, մանկապարտեից ամեն ինչ, մաման բերեց ձեզ տե, կվարտիրային դուք ապրակ, կերա, խմակ, աղբերներս ասեց Էլեանորա, քանի ջահել ենք, ձեռներումս փող կա, իրանք գալու են, մեր տնը մեն ապրել իրանք։ Մուրադյան, մի հարցում Ալբերտը հաստատ ճիշտ է, որ այստեղ կա մի ռոպե, այստեղ կա տարօրինակ վերաբերմունք, իրոք, ես հիմա չեմ հասկանում, ինչ հարցին տիկին Էլնորան ինչա պատասխանում։ Ես հասկացա, տիկին Էլնորա, հասկացա, եթե դուք հիմա ձեզ, ձեր ձեռքը չհավաքեք, ձեր մայրիկից հետո տագնապող հիվանդը դուք եք լինելու։ Տիկին Թորոսյան, ըստ ձեզ խրատելով իրավիճակը հնարավոր է շտկել տիկին Էլնորայի մոտ։ Ես կարծում եմ, թափեցնեմ, որովհետև ինքը անթա թեմա չէ։ Ինձ համար առնվազն զարմանալի է, եւ երբ հուսով եմ նկատեցիք, որ ես ավելի քան երբևէ լուր եմ, չեմ ուզում ավելորդ անգամ լարեմ տիկին Էլնորային։ Խնամքը անկողնային կնոջ հանձնված է մի մարդու, ում հոգեկան առողջության հետ կապված, եւ ոչ միայն դրա, ես լուրջ կասկածներ ունեմ։ Ստեղ պարոն Մուրադյան, մակարդակի ցածրությունը, տեսեք ինչ ասում տղան։ Տարօրինակ էր, տարօրինակը դա ախտորոշում է, գուցե մեկի համար ես եմ։ Բայց միևնույն ժամանակ մենք գիտենք, չէ, տարբերվող մարդիկ մեր հասարակության մեջ ոչ թե ընդունվում են եւ օգնություն են ստանում, այլ հակառակը քարկոծվում են, եւ ոչ բոլորն են պատրաստ մեր նման լսելու տիկին Էլնորային, փորձելու հասկանալ եւ առավել եւս ժամանակ դնելու ու օգնելու նման տեսակ մարդկանց, ովքեր առավել եւս ի պաշտոնե են բարտավոր դա անելու։ Ինքին դուք ինչու՞ չեք ամուսնացել։ Հիմա ես կասեմ, էլ թույլ կտաք, եթե ես հատ ինքը սուտա խոսում, ասեցի դու չես համը, դու գալիս ես պիվա ես առնում, դու չես կարա։ Հիմա դուք մի հաշվեք գումարները, փողերը, ձեր զալիկի, տիկին Էլնորա։ Ես ձեզ այլ հարց եմ տալիս։ Ես էլ դումն եմ ես առել տվել։ Ինքին ես ձեզ այլ հարց եմ տալիս։ Հարցս այլ է, ինձ կլսեք, խնդրում եմ, ես ձեզ հարց եմ տալիս։ Ասեմ, լավ ասեցիր։ Ինչու՞ չեք ամուսնացել։ Ինչի՞ չեմ ամուսնացել, այդ հարցը իմ աղբոր տղան տվել ժամանակին, ասեց… Հիմա այստեղ պատասխանեք։ Թույլ տվեք խոսեմ, ասեց հորքուր, դու քիչ ես ամուսնա… Ասեցի, եթե ես ամուսնանայմ, այսօր դու չէիր ծնվել, ասեմ, դե որ խոսքի շնորհակալ եմ, այդ հարցը դու տվակ, ես քո ցավը տանեմ, ասեց, ոչ թե ես չէի ծնվի, խոսքը բացել եք, պիտի բացեմ, իր պապան հիվանդ տղա էր, իր մեջ ինքը Նախճիվանից մենք եկանք, Նախճիվանից մենք եկանք, ինքը Վենգերիա է մեր ծառայում, սերժանտ տղա է։ Կարող եք մի քիչ ավելի կոնկրետ պատմել տիկին Էլնորա։ Մեր չէ, եկանք, գնաց կռվի, կամավոր գնաց, այդ երեխան վախա, ոտերը թուլացավ, ընկավ տեղաշորի մեջ, Էլեանորայի ճակատին էր գրվում, կներ եք ինձի, չել եմ մաքրեմ, ես եմ մաքրեմ, լվանում եմ, մաքրեմ եմ, ասեցի այն մարդ հասան, այդ տղան հիվանդացավ, համ հոգեկան ձևով, համ ոտերը, ասեց մեր հարևանի տղային խփան։ Այդ հիվանդը կմնար հիվանդ, դա եք ուզում ասել։ Մի ռոպե, ինքը հոգեկան խնդիր ունի, ասեց հարևանի տղային խփան Իդրիսին, ես տեսան մեռավ, ասեցի վայ տներ, այդ տղային տակներ անում, Էլնորա, խնդրում եմ կոնկրետ պատասխանեք, ձեր եղբորը դուք եք խնամել, պահել, այո, իմ աղբորը ես եմ խնամել, այո, ես եմ խնամել, նաև այդ տղային, ով քիչ առաջ խոսեց, իմ աղբորը ընտանիքի տեր եմ արել, լավ եք արել, դրա համար չեք ամուսնացել, չէ, պատճառը նա չի, բայց բայց ենք հարցում, պատճառը նա չի, ես շատ ինքնահավան աղջիկ եմ եղել, ոչ մեկին չեք հավանել, փոխվել, ասեմ, ես շատ սիրուն եմ եղել, ճիշտ ասեմ, շատ տղաներ են ուզել ինձի, ես ինքնահավան, պապան ասեց, իմ աղջիկն ես, ես քեզ տնից չեմ հանելու, իմ երեխան ես, հետո դրանից բացի, մեկը չաղա, մեկը քիթը, այսպես ենես, չեք հավանել, ոչ չեմ հավանել, դրանից բացի, ճիշտ եմ խոսում, դրանից բացի, պապաս հիվանդացավ, Պապային խնամեցիք։ Պապային խնամեցի։ Ձեր ընտանիքի պատճառով չեք ամուսնացել։ Փոխարեն, տիկին Էլնորա, կարելի ասել, որ բոլորի փոխարեն արել եք այն, ինչ որ իրենք պիտի անեին իրենց անձանց, իրենց հարազատների, իրենց կողակիցների հանդեպ, եւ ժամանակ չի մնացել ձեզ, դա եք ուզում ասել։
Չէ, արեք ճիշտ է խոսում, ժամանակ չէ, ես չեմ ուզել ամուսնանալ։ Ես ուզում եմ հասկանալ, ինչի, ինչի։ Չեմ ուզել, որովհետև պապան, պապաս հիվանդացավ, ընկավ տեղաշոր։ Եկեք մի կողմ թողնենք հիվանդությունները, բացի հիվանդություններից կապ չունի ով հիվանդացավ, ով ոչ։ Եղել է այլ հիմնավոր պատճառ, որ դուք չեք ամուսնացել։ Դե խոսքը բացել եք, դե իմա խոսքը, սերս կպավ աթարին, աթարին կպեց, ով էր աթարը, ես սիրահարվան, ամուսնացած մարդ էր, կին ուներ, մահացել էր կինը, ես մի 12 տարի առաջ, կինը մահացել էր, շատ տեսքով սիրուն գեղեցիկ մարդ էր, ասեցի ինչ անենք, կյանքա, ես ոչ մի, ես իրա հետ շփվեցի, ոչ թե շփվեցի, շփվեցի, ինքը եկա մեր տուն, ախպերս ասեց իրան մի ուզի, աղջի ջան, այսքան տղաներ ուզան, այսինքն դու էդ ինչ ես անում, ախպերս ինձ տոմս առավ, ուղարկավ Ռուսաստան. Որ եղբոր մասին է խոսքը? Էստեի, նորաբացի եղբորս, տոմս առավ, ուղարկավ Ռուսաստան, 6 ամիս ես հեռախոսային կապ ունեցամ, եկամ հետո Հայաստան, ասեցի ինձ թողեք, ես իրան շփվեմ այդ մարդ, ես իրան ուզում եմ. Քանի տարեկան եք այդ ժամանակ դու? 12 տարի, 12, 13 տարի. Պաստորեն, եթե դուք մի բան որոշում եք, պետք է անեք, մենք ինչ հարց տանք, դուք մեկա պետք է ձեր պատասխանը ասեք, ճիշտ է? Այո, ասեց, դրա մասին ասեց, որ այդտեղ ընտանիքին հաջողվեց ձեզ այդ տղամարդու հետ լինել։ Ես ինքը եկա մեր տուն, ես իմ աչքով տեսամ ինքը հարբած, ընկավ, ասեցի մի հատ դուրը բացի, դուրս արի, ես ունեմ… Լավ եք արել, էլ ուրիշ տղամարդ չի եղել, որ կուզեիք, կսիրահարվեիք… Ես սերը փորձրամ։ Տեսեք, ասում եք գեղեցիկ կին եմ եղել եւ այլն եւ այլն։ Ամուսնացած տղամարդիկ էլ են նայել, չամուսնացած էլ ես չէ, որովհետեւ բարոյական աղջիկ եմ եղել, իմ դաստիարակ։ Ինչ տղամարդուն նայել անբարոյականություն, հա՞։ Չէ, դուք չեք ուզում, չեմ ուզել, ասել եմ ինչի նայեմ, եթե այդ մարդը չեմ ամուսնանալու, եթե ես այդ մարդի հետ մեկը հարց տվեց, ասեց Էլիա ջան, ինչի՞ չես ամուսնանում, մեկը այդ կախնիվի երի, ասեցի չհասկացա, այնքան ազատ տղեր, ասեց իմ նման եղի, տես ես, ասեցի ես քո նման չեմ կարա լինեմ, ես իմ համար չի։ Իսկ հիմա լավ չէ լինի, որ դուք ունենայիք երեխա, թեկուզ ինչ որ մի տղամարդյան ունի երեխա, հիվանդ եղբորն է երեխա պահում, հայրիկը ոչ, այստեղ ծնող երեխան դերը պատտվել է, ես երեխեքում գտնվում խառնվեց։ Ինչու տիկին Էլնորան որոշեց բոլորի փոխարեն անել ամեն ինչ, բայց ոչինչ, մենք կպարզենք դադարից հետո։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել Բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Պարզապես այցելեք ու համոզվեք։ Իդեպ Բյութի ֆաբրիկում անց են կացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ Հիսունին նամյա Էլնորան վերջին տարիներին անճարությունից կորցրել է գլուխը։ Զորակ գյուղում այս տան պատերի մեջ Էլնորան միայնակ է խնամում առողջական խնդիրներ ունեցող 82-ամյա մայրիկին։ 7 տարի առաջ ինքը ասեց, ես մեծացել եմ արդեն, մահը գցեց ուղեղի մեջ։ Չհամակերպվելով մոր եւ 50-ամյա եղբոր առողջական խնդիրների հետ, Էլնորան աշխատանքի միջոցով փորձում էր մոռացության տալ այն խնդիրները, որոնց հանդիպում է տան դուռը բացելիս։ Գնում էի գործի, զանգում էր ռոպեյական, զանգում էր, արի, Էլնորան, մեկը չէ, երկուսը, արդեն ներվերս քայքայվավ, ասեցի ես դուրս եմ գալիս, վերջ։ Կյանքի դժվարություններն ու հոգում կուտակված ցավը օրորի ավելի է բարդացնում Էլնորայի առողջական խնդիրները։ Իսկ թե ինչու 7 երեխաներից Էլնորային վիճակվեց տան հոգսը վերցնել իր ուսերին, կպարզենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Բոլորի տեղը կիսաբաց լուսամուտներից ներս։ Յոթ երեխաներից միայն տիկին Էլնորան որոշեց, որ տան բեռը իրենն է։ Ոչ միայն որոշեց, այլև վերցրեց ամբողջ պատասխանատվությունը եւ այդպես էլ շարժվեց մինչեւ 67 տարեկան։ Նա այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում է, վերհիշում, հուզվում, ըմբոստանում։ Եթե ցանկություն ունեք օգնելու այս կնոջը, ապա արձագանքեք, զանգահարեք խմբագրություն, կապվեք մեզ հետ +374
93-49-33-17 հեռախոսահամարով իդեպ մենք հասանելի ենք Viber և WhatsApp հավելվածներում եւս կամ այցելեք մեր պաշտոնական կայք ու կատարեք առցանց նվիրատվություն kisabatslusamutner.com Շնորհակալություն, որ մեզ հետ եք միասին մենք կարող ենք ավելին։ Մեր այսի ժամանակ Տիկին Էլնորան լրագրողին պատմում էր իր մտահոգությունների, աշխատանքի և օրերի մասին։ Մեր այգինա, մենք ժամանակին անցած տարի, այս տարի չենք կարող, կամանչ եմ արել, բադրջան եմ արել, բիբար եմ արել, մենք չենք ծախել, ասեմ ինչ եմ ծախել, մենք մեզ համար բադրջան, բիբար, պամիդոր, ամեն ինչ շիթիր արել եմ, կամանչ չեղեն եմ արել, համ ծախել ենք, համ կերել ենք, խոզ եմ պահել, նապաստակ եմ պահել, հավ եմ պահել, բադ եմ պահել, ձուել եմ ծախել, այս արել եմ, քիչ-քիչ եմ արել, մենակ եղբայրս էլ էր օգնում, Ես տարի չի կարողանում, քիչ-քիչ արել եմ, ինքը բերել է, ես էլ եմ բերել, ես էլ շիթեր ենք դրել, շիշեր եմ հավաքել, 5000 եմ արել, 3000 եմ արել, 4000, շիշերը փողոցները գցած էին, որ դե գնաս շիշա, ուզում ես այսօր գնամ անգամ շիշ հավաքեմ, բայց ո՞նց գնամ, ո՞նց թողնեմ իրանց, ես գնում էի մամայի համար, որ պալիկլինկա, դեղ առնելու, ոտ էր ու ջուրը կաշմասնում, այ աստվաճան, ինձ բա սապաշկի չունեմ, գնմ, գնացնում, տեսան մի հատ սապաշկի են գցել, մեկ էլ մի հատ տոպրակ են գցել, տես նայեցի կողքերս, ասեցի մարդ չկա, շուտ կողեցի սունկաս, Խնդիրը այս ընտանիքում այնքան բազմազան է, ինչպես մենք տեսնում ենք տեսանյութում եւ մեր աչքի առջեւ, հա, եւ հոգեբանական, եւ ֆինանսական, եւ շատ տարբեր առումներով։ Հիմա հարցը այլ տեղում է, տեսեք, Աստված չանի այս կնոջը մի բան պատահի։ Մայրը մնում է բոլորովին անօգնական վիճակում։ Եղբայրը, ինչպես հասկացանք, աշխատունակ է, բայց նաեւ ունի հոգեբանական խնդիր եւ չի աշխատում, իրեն համարելով խիստ հիվանդ։ Հիմա ինչպես պիտի այս հարցը լուծվի։ Պետական մարմինը, պետական կառույցը, ինչպիսի զավակներ կան, չէ՞ Նանա ջան։ Էլի զավակներ ունի։ Բայց մենք մյուս զավակների հոգեկան առողջություն։ Դե այս դեպքում եթե լինեն զավակներ, Տիկին Էլեանորան Աստված մի արասցե չլինի, կարծում եմ պիտի արդեն զավակներ Զարգարյան, մյուս զավակները пассив են, ինչպես տեսնում ենք։ Մայրիկի հայրական տունը ո՞մնա։ Ես հայրական տունը իմնա, մեկ էլ եղբորս է։ Հիմա արեք ճիշտ է, պապան ասեց, ոչ քո անունն եմ գցում, ոչ իրան։ Պապան որ ասեց ձեր մեջ կռիվ չեմ գցելու։ Լավ։ Ձեզ եմ տալիս, իմ երեխեքն եք։ Այնքան ես քաշել եմ պապայից։ Դա լսա, բայց եթե Աստված չանի մայրիկը չլինի, ես մյուս երեխաները գալու են։ Մյուս 5-ը դուք հաջորդ քայլում, մինչև երեխաները գան, դուք վտանգի տակ եք այդ տունը կորցնելու։ Տեսեք, Տիկին Էլնորան որ նշում է ես մեր տան ղեկավարն եմ։ Տիկին Էլնորան իր ամբողջ ցեղի տողմի ղեկավարն է ու Ընտանիքի անդամների տեսանկյունից գիտեք ես չեմ մեղադրում որ շատ լավ կլիներ որ լինեին կողքները օգնեն չէ բայց այդ մարդիկ գուցե չեն կարողանում տանել այս նոնստոփ չէ այդ խոսալը քննադատությունը միտքը այսինքն ստեղ լիդերի կերպարը հա սրված հիպերակտիվ Տիկին Էլեանորայի իմ կարծիքով վանում է ուղղակի ստեղ պետական միջամտություն Տիկին Սաքսա միանշանը դա էս մի ասենք դեր պետականը միջ հասկանա կողքից հեշտա Ամեն մարդը այդպես խոսում է, բայց ոչ մի բան չեն անում, արեք ճիշտ խոսենք, ես ճիշտ խոսեմ։ Իմ աղբորս տղան ցույց տվակ ես խոսեմ, բամբասան չեմ անում։ Աղբորս տղուն ասում եմ։ Խնդրում եմ գարեջրի պատմությունը չպատմեք նորից։ Լսեցինք դա։ Լավ։ Սիրելի Տիկին Էլնորա ջան, դուք ասում եք եկեք ճիշտ խոսենք։ Դուք որ մեզ չեք թողում, մենք խոսենք ձեզ հետ զրույցի մեջ, հա։ Ես խիստ կասկածում եմ, որ ձեր ընտանիքի անդամները կամ հարազատները կարող են ձեզ հետ մտնել քննարկման մեջ, գոնե 70-30 մասնակցեն զրույցին։ Բայց տեսեք ինչ վտանգ եմ ես զգում, պարոն Ուրիջանյան, այս ընտանիքում տան հարցը քննարկված չի։ Պապան իր մահվանից առաջ ինչ որ բան է ասել։ Տիկին Էլնորան համոզված է, որ տունը կլինի նաև իրենը։ Իրենը չէ, իմը ու եղբորս է։ Ամյուս 5-ը տուն։ Չէ, դրանք չկան բանին։ Ինչի չկան։ Իրանք այսօր ընտանիքը առողջական խնդիրների լուծման համար պարբերաբար կուտակված վարկերի պատճառով շատ ավելի հավանական է, որ կկորցնի այդ տունը եւ եղբայրներից կամ քույրերից որևէ մեկը չի դառնա դրան տեր, այլ կդառնա այն բանկը,
որին դուք պարտկեք այդ գումարները։ Որքան վարկային պարտավորություն ունեք, Տիկիներ Նորա։ Գիտեմ, ընդ 1,700,000 մեր տունը բռը գանձել են, բանի են արել, պիտի աջուրդի տնեն արդեն։ Այո։ Ներողություն, մայր գումար վարկ ձեզ ինչքան են տվել։ Մայր գումարը, որ վերցրեցիք բանկից։ Դե ես միտեղի չեմ եկալի։ Լավ, ինչքան մայր, ինչքան վերցրել եք, ինչքան առանց տոկոսներ։ Հա, առանց տոկոսով ա եղել ոնց։ Ինչքան։ Դե մեկը 500,000 եմ եկալի, 5 տարի առաջ, ախպորս բանը օպերացիայի քարը։ Լավ, կարիք չկա, տեսեք, ախր հարցից հարց։ Բանկը արդյոք խելամիտ եք համարում, որ Տիկին Էլնորային, ով ներողություն, մի մենք ես վերջին կես ժամում իմ մոտ շատ ամրապնդված հիմնավոր իմ կարծիքով կասկած կա, չէ՞, անձի հոգեվիճակի։ Բանկը կարող էր իրեն թեկուս 500,000 վարկ տար, ախր ստեղ այնքան այդ անտարբերությունը հիմա էլ տեսնում եք, հասնում է տանը, տունը կբռնագանձեն, հետո ինչ կլինի։ Եթե մի քիչ ավելի ուշ հանդիպեինք, մենք հանդիպելու էինք արդեն մի կնոջ, ով կորցրել է տունը, վստահ կարող եմ ասել այդ մասին։ Այսինքն կա վտանգը, որ մեկ ամիս, ասենք թե հետո, այս կինը կկորցնի տունը։ Դա վտանգ չէ, դա կոնկրետ փաստ է այս պայդրությամբ, Տիկին Սարգսյան, ժամանակի հարց է միայն։ Նպաստ ստանում եք։ Ա նպաստ, նպաստ տանում եք։ Նպաստը նոր ենք արել։ Տարին 3 անգամ 18,000, տարին 3 անգամ։ Մեկին մամայի կարքնա, կարքնել բժշկուհին ասեց կկա։ Կարքը հասկացա, նպաստը ինչքան է բալել։ Մեկ չեք ստացել նպաստ, նոր ենք արել։ Դրանք օգնությունների տեսքով են լինում հիմնականում, սա ամսական այն նպաստի կամ օգնության մասին չէ։ Օգնության մասին չէ խոսքը, որը դուք ակնկալում եք լսել, պարոն Բալույանց։ Ես հուսով եմ, որ ինչ որ մի կերպ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը եւ մեր գործընկերները կկարողանան ձեր առօրյա հոգսը առնվազն թեթևացնել այսօրվանից սկսած։ Ես ձեզ այստեղի դարակար ձեռն չեմ կարող բաց թողնել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Գավառում հիմնադրված Վառ ընկերությանը, որը Վան ապրանքանիշով արտադրում է հայկական ավանդական թաթար բորակի եւ արիշտայի լայն տեսականի։ Բարձր եւ առաջին կարգից սորենի ալյուրից, հնդկաձավարից, հաճարից ու տարեկանից պատրաստված արիշտաները արժանացել են որակի նշանի մրցանակի։ Շնորհակալություն եմ հայտնում Union SP-ին Հայկոլա ապրանքանիշով, Հայկոլա զովացուցիչ ըմպելիքներն այսօր արդեն համալրվել են թիթեղյա տարայով, Կոլա նարինջ եւ Լայթ համերով, Զուլալ ջրով, ինչպես նաեւ Տեսլա անունով առաջին հայկական էներգետիկ ըմպելիքով։ Շնորհակալություն եմ հայտնում Մելոգրանո ապրանքանիշին, որը ներկայացնում է մակարոնեղենի լայն տեսականի, նրանք եւս նվերներ են պատրաստել ձեզ համար։ Շնորհակալություն եմ հայտնում Վանա գրուպին, Զուզու եւ Բոն դեսերտ ապրանքանիշով, նրանք եւս Տիկին Էլնորայի համար նվերների փաթեթ ունեն։ Ինչպես նաեւ շնորհակալություն եմ հայտնում Էկոֆորմ ընկերությանը իր Միստեր Ջին ապրանքանիշով, որն իր մեջ ներառում է լվացող, մաքրող եւ աղտահանող միջոցներ։ Իսկ վերջին խոսքս իհարկե ուղղված է ձեզ, սիրելի հեռուստադիտող։ Այս մարդիկ են մեր շրջապատում, այս մարդիկ են ապրողը մեր կողքին։ Մենք սովոր ենք անտեսել նրանց, մենք սովոր ենք չնկատել նրանց, բայց այդպես չի կարելի։ Եկեք փորձենք անել ճիշտ հակառակը, եւ վստահ եմ, դուք ինքներդ ժամանակ անց կտեսնեք ինչպես է իրավիճակը փոխվում։ Այսօրվա համար այսքան, առողջ ու երջանիկ եղեք, հանդիպենք, ցտեսություն։